Սիրելի հետևորդներ ջան, սիրով ողջունում եմ բոլորիդ։ Կեսօրն արդեն անցել է, ժամը 5-ն է, հարսս եկել է գործից, Մարինկաս մեզ այսպիսի համեղություններով և անուշ բույրով կոֆե է դրել։ Չէ, Մարինե ջան։ Հա։ Հենց եկել է, թե չէ, ծաղիկներն է ջրում։ Արդեն կոֆեն պատրաստ է, արի, Մանիկ։ Միասին խմենք, ընթրեն, նոր անցնենք, տեսնենք ինչ են անում, սիրելի հետևորդներ ջան։ Դրսի ծաղիկներն է ջրում, այսօր օրը շատ արևոտ է, անգամ շոգ է, սիրելիներս։ Տեսնում եք, արևը ժամը 5-ն է, բայց շողմղում է։ Ջրելու համար արդեն, հա, արդեն դասավորեք շլանգները։ Ձեռքով արա մի հատ մեր հետևորդներին, նստենք, կոֆեն խմենք։ Ապրես։ Հələ հողագործության շորերը չի հագել, սիրելիներս։ Կոֆեն խմենք, նոր տեսնենք ինչ ենք անում։ Այսենց գեղեցիկ ծաղկունքով, ծաղիկներով գեղեցիկ օր եմ մաղթում ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Բարի երեկո, բարի երեկո, իմ թանկագին յութուբյան ալիքի հետևորդներ ջան։ Երեկոյան ժամը 7-ն է, այսենց խառը գործի մեջ է հարսս։ Միշտ խառը գործ ունի, միշտ։ Այսօր հողամաս չի աշխատելու, քախան չի անելու, ծաղիկներն է տնկելու, սիրելիներս։ Սիրելի հետևորդներ ջան, այսօր հողամասում գործ չի անելու։ Ոչ թե չունի չի անելու, այլ ունի, բայց չի կարող անել, որովհետև ծաղիկներն է դնելու գարշուկների մեջ, ծաղկամանների մեջ։ Արդեն գնել է այսօր, գործից հետո գնացին, առել են, բերել են ծաղկամաններ, կախիչներ, հող, հիմա ավազի հետ հողը շաղաղում է, որ լցնի ծաղկամանների մեջ։ Հələ դեռ այսքան ծաղիկ էլ, տեսեք, սիրելիներս, ունի տնկելու ծաղկամանների մեջ։ Հատուկ ծաղիկի համար է այս հողը, սիրելի հետևորդներ ջան։ Լավն է այդ հողը։ Շատ հարմար են, որակով են այս ծաղկամանները, հա։ Տակիներս չեն տվել։ Ոնց։ Այն որ տակը դնում ես։ Չի չկա։ Մոռացել են ուրեմն։ Մոռացել են, թու ես։ Հա կարաս վերցնես։ Դե չէ, հետո կարող է ծաղկամանով դնենք։ Դե ոնց է։ Բա ուշադիր չես եղել վերցնելուն։ Ասես 10, 11 հատ տուր տվին։ Կարող է տվել, չէ, չեն տվել, ասես վերցնել։ Կարող է ներսն ա դրած։ Չէ, չեն տվել, այդ Հիմա տեսակը խցիկ իջեցնեմ, որ հարմար լինի, ահա։ Հիմա սկզբից ո՞րն ես դնում, դու բաց ասա։ Սա հողը լցնեմ, մի քիչ ուդաբրենիա կտանք, որ լավ աճի, արագ-արագ։ Դու բացատրի ինչ ուդաբրենիա, որտեվ ես չեմ տենում։ Ծաղիկների համար։ Ամեն ինչի համար է։ Հա։ Ազաֆոսկա է, տան 16, 16, 16, 16, 16, ամեն ինչից կա մեջը։ Ամեն միկրոէլեմենտներից։ Ամեն միկրոէլեմենտ կա մեջը, Հա։ շատ լավ է, շատ։ Վիտամինացված է էլի խիտ։ Ամեն ինչ կա մեջը։ Մի քիչ կտանք, ուղղակի որ այնքան որ բան են ելել, քանի որ դրած ա եղել, արևը տվել է, մի քիչ բան են ելել։ Հեսա որ տանք, լավ կաճեն։ Աճի համար է, սիրելիներս, որ աճը գա տեղը։ Միտը ավելի։ Կախովի պիտունյաները ամպիլնի են կոչվում։ Ամպիլնիները սրանք Գալինայ Բերածը ո՞րն է։ Գալինա Վասիլևնայի բերածը դե ա, հեն այն էլ արվել է։ Շուտով կգեղեցկանա ամեն տեղ էլ։ Ապրես, Մարինե ջան։ Տալևկայի մեջ դիր։ Գնացել է ապտեկա։ Կհերիքի հողը, բայց։ Այն էլ էր զանգ, ես մամայի հետ էի խոսում։ Հա, քեզ։ Հողը կհերիքի։ Հա։ Հա։ Էս մի մեշոկ է բացի, փոքր մեշոկներ են։ Հատ են բացել, հա։ Կա մեջ, մի հատ էլ ես Հա, փոքր են մեշոկները։ Մենք ամեն տարի, սիրելիներս, մեծ մեշոկ ենք վերցնում։ Այս տարի Ալայնցը ասել են, որ անպայման երկու մեշոկ պարտք վերցնենք։ Շատ լավ հող է։ Այսօր ջրել ա Մարինեն։ Վատացել։ Ասիմ ջրի, որ մաման գա տնկի։ Բայց այն բաները լավ չի ջրի։ Բերիր բալը։ Ոչինչ։ Ճիշտ է ցած։ Հեսա որ ջրես, լավ կջրվի։ Այս ծաղիկների անունն ի՞նչ ա։ Այդ Ալայնցի հարցը։ Ոչ մի անուն չգիտենք, Ալան լավ հիշում ա։ Այս չեմ անում, նույն ծաղիկից հա։ Նույնից ա, կարող ա գույները տարբերել է ավելի լավ։ Երեք հատով սիրուն կլինի։ Էս էս մանրել կթափում ա։ Անցած տարի տեսանք կախած, հիշում ես։ Այս տարի էլ ուներ։ Որ շուտ դրած լինեինք, ավելի լավ կլիներ, ավելի փարթամ ա։ Չնայած շուտ կաճեն։ Մի ամենաուշը 10 օրից արդեն կփարթամանա, կմեծանա։ Եկ, հետո կջրենք, սիրուն մամա։ Գնաց գարուշ, ասենք լեկան բերի։ Ա, Ստեղ Մարիկան ա։ գնաց բերի։ Մարիկան գնաց, լեկան վերցրեց գնաց։ Ուրեմն ջուր կբերի։ Սպիտակ չկա մեջերը։ Լսի, մեր էս ծաղիկների գույնին ա, գիտես, կարող ա նույն ծաղիկից ա։ Որ մեջ։ Այս կապույտը, Չէ, որ էսի հոտավետ ա։ Էսի, էնի ուրիշ է, էնի Հա։ կպած ծնի։ Էսի горшокի ա։ Էնի многолетний, էսի однолетний։ Հա, էնի քանի տարվա ա։ Էն մի հողամասից ենք բերել։ Մարինկան տունն ա, գնացել ա կոֆե դնի։ Ո՞տ տեսա լեկան ձեռն է։ Գարջան, հետո կգաս, ինձ մի լեկա ջուր կբերես։ Էլա գործ ունի գարուշիկս, ա։ Խոտ ա տանում թափի։ Ազնիվն անցավ արդեն, նստավ սամոլյոտ։ Ասում առաջի ջան նստած։ Բա։ Ասում Սոման զանգեց։ Աստված իրա հետ, բարի թռիչք, բարի վայրէջ։ Հարսից Մանիկի մաման գնաց Հայաստան, սիրելիներս, դիմա Հայաստանում։ Բարի թռիչք, բարի վայրէջք։ 1:30։ Գիշերը Աստված իրա հետ։ Գնացել ճանապարհել ենք, սիրելիներս։ Շաբաթ օրն ենք, շաբաթ էր, որ օրն էր գնացինք, հա? Շաբաթ օրը գնացինք, Դե մնացած օրերը մանիկը գործի ա, չենք կարող, դրա համար շաբաթ օրը գնացինք, սիրելի հետևորդներ ջան։ Ահագին նստեցինք, ուտուշ խմուշ արեցինք, խորոված, դեսերտով կոֆե ընտիր։ Ման եկանք, եկանք։ Մեզանից 100 կիլոմետր հեռավորության վրա են ապրում, սիրելիներս։ Չէ, բալե։ Դեղերի մեջ կա։ Բենզինը շպրիցը։ Դեղերի մեջ շպրից չկա։ Շպրիցը չէ սա։ Սա դե յուղ է։ Հա, ուզում է դռները դարպասը յուղի, որ չճռճռա Սա տղաս։ կպնում է արդեն։ Եթե իրեք հատ մի ծաղկամանի մեջ չի, ուրիշ է կարաս տնես, նես Չէ, չի որ։ Լինում է։ Հա, իրեք հատ կան դե։ Հա, իրեք հազիվ է տեղավորվում, իրա տակի հողը շատ է։ Արմատներն ունեմ շատ են։ Այդ կասետները որ հանել եք, որտե եք դրել, դնենք մեր շոկը պահենք։ Ալայնը կտանք այս սև ամաններից։ Այս մեկի մեջ 4 հատ է տեղավորվում։ 4 հատ էլ դիր հենց։ Որտեւ էլ չկա։ Ա։ Էս իրեք հատ կլինի, այն մեկը ուրիշ բան հետ կլինի, հա։ Էն էլ ուրիշի հետ դիր։ Այդպես շպրից չկա։ Շպրից։ Գարաժում բան կա։ Պահ, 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 Մարինես կոֆեն բերեց։ Պահ, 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 ապրի Մարինկաս։ Ապրի իմ աղջիկը։ Գարջան, Էս էլ մեր կոֆեի սեղանն ա։ Մարինե ջան, էս ինչով ես հյուրասիրում։ Ման Շուշա։ Հայրը չի։ Լավ, ահա։ Ճիշտ ես ասում, հա։ Մանգոյի չիր։ Չի կարում ասի։ Շուշա կանֆետ, Մարինե։ Լցրու, լցրու։ Հետևորդներ ջան, դրեք ձեր երեկոյան կոֆեն։ Հողամասում գործ էր անում, սիրելի հետևորդներ ջան։ Հոլովակը կտեղադրեմ, կտեսնեք, առանց ասելու։ Հա? Գարուշիկը տանում է։ Չէ։ Անել ես գարուշի տանում է։ Ուրեմն գարուշիկին կնկարենք։ Արդեն գնաց։ Տանում է, կարաս։ Անդե է գարուշիկը։ Չէ, հանել է դուրս արդեն տաճկան։ Որ սրա վրա տլյակ է։ Ապրես։ Դե բաժանի, նստենք խմենք, կոֆեն նոր, հա, կջրեն լեկայով։ Դե հիմա ձեռնոցներդ հանի կոֆեդ խմի։ Սառացնեմ մամ։ Չէ, մի սառացրա։ Սիրելիներս, հարսս գործի է, որդիս գործի։ Ես պառկած էի, լավ չէի զգում։ Երևի 3-ը, 3:30 կլիներ։ Մարինեն չկա։ Մեկ էլ տեսնեմ, նկարած եկել է։ Մարինե ջան, որտեղ էր? Հողամասում, այգում, ծառերի տակ, հեռախոսը դրել է, համ աշխատում էր, համ էլ ձեզ հետ խոսում ու մաքրություն անում։ Ծնողներից ընդօրինակել է, թե ոնց կարելի է քախ անել, ոնց հավաքել, ոնց ավլել։ Խոսացի, ասի, հերիք ա, արի տուն, շատ շոգ էր այսօր։ Ցերեկը շոգ էր, սիրելիներս, իսկ հիմա, թե ես եմ հիվանդ, մրսում եմ, չգիտեմ։ Հիմա պատրաստվում եմ, որ նորից գնամ մաքրի, չեմ թողնում։ Շատ է սիրում հողագործություն։ Շատ։ Ոչ ոք չի ասում, արի մաքրի, գնա խոտ քաղի կամ արի օգնի։ Ինքը սիրով էլ անում է, ասում է, ամառային արձակուրդներ է, ամսու 10-ից հետո կսկսի գիրք կարդալ, հիմա մի քիչ կօգնեմ, բա պապաս մամաս մեղք են, որ գործից գան, ես իրանց օգնած ըլնեմ, իրա խոսքերը հոլովակը կդնեմ, կլսեք, սիրելիներս, ես որ լսեցի, մի կողմից ուրախանում եմ, մի կողմից էլ հուզվեցի, որ այդ տարիքի երեխան այդքան մտածելակերպ ունի, որ ուզում է մայրիկին, հայրիկին օգնած լինի։ Ասեմ, որ Մարինկայից 14 տարին լրացավ, սիրելի հետևորդներ ջան։ Հոլովակում ասում եմ, որ անձնագիր է ստացել Մարինկաս։ Հա ջան։ Ճիշտ է, դատարկ է, բայց կլսենք, ոչինչ։ Հա, հա, աղջկաս անձնագրի մեջ փող չենք դրել, կդնենք այսօր։ Ինչ ասի։ Ճիշտն ասած, ուզում էր հարսս էն տատիկի հետ ուղարկեր Հայաստան, բայց չստացվեց։ Չստացվեց, հանգամանքների բերումով ոչինչ։ Տա Աստված կգնա Հայաստան։ Նախանցած տարի է առաջին անգամ Հայաստանում եղել ծնված օրվանից, 24 թվականին։ Կոֆետ խմի, սառավ։ Տեսնակ սիրուն են, ուրիշ են, հնդե ոնց որ վարդ լինեն։ Ասի մի գարշոկ դնեմ, հլստե։ Մի հատ դիր, հա, շատ հələ Չէ, մի կսպասի, գարշոկի մեջ դնեմ։ հեսա ցույց տամ հետևորդներին։ Վայ, ինչ հոտ ունի։ Հələ հոտ քաշեմ։ Օ, էս ինչ անուշ հոտ ունի, սիրելի հետևորդներ ջան։ Ոնց որ վարդ Հələ տեսեք, իսկականից։ Մեջը սպիտակ։ Շատ սիրուն ա, բաները, թերթիկները, յուրահատիկ թերթիկներ ունի։ Ոնց որ վիլյուրի կտոր ելնի։ Էս երեքը առանձնահատուկ էին, հա։ Նրանք նման չեն, նույնն են գույնով, բայց նման չեն։ Մարջան, ջուր կբերես եկա։ Գնա այն լեկան որտեղ ա, վերցրու ցնցուխը։ Կոֆե բաժակը վերցրու։ Ինչի 11 հատ լցրի։ 10 հատ։ Հա։ 9 հատ ես լցրել։ Սաղ տունը գարշ։ Լսի, սրանք այնքան լավն են, այս կասետները պահի մեծուտ ու պինդ են։ Բայց մնացածը որտեղ ես դրել։ Ինչ։ Կասետները։ Հեսա, Ավտոյի մեջ կլինի։ Էն ամուր են, պնդերը պահենք, մնացածը բան անենք։ Էլը գարունը պետք է գալի։ Չնայած ես բաժակների մեջ եմ դնում, բայց ծաղիկների համար պահենք։ Որ հանենք, պիծիռովկա անենք մեջը։ Տնկեց, հիմա էլ ջրեց, սիրելիներս, այն մեկն էլ հող լցրեց։ Նա էլ ուրիշ սորտի ամպիլնի պիտունիա է։ Հիմա արդեն կախիչները առեք, կկախի վերևը սիրուն։ Էս իրա կախիչներն են։ Առանձին էլ ես, չէ՞, առել ոնց որ, հա, հենա։ Հիմա կախելուց ցույց կտամ։ Ծաղիկները արդեն կախեցին, սիրելի հետևորդներ ջան։ Այս գեղեցիկ ծաղիկները դրախտային ինձ համար են և ձեզ համար, սիրելիներս։ Իսկ դուք ի՞նչ ծաղիկներ եք սիրում։ Ես բոլոր տեսակի ծաղիկներն էլ սիրում եմ։ Չկա մի ծաղիկ, որ ես չսիրեմ։ Սիրում եմ բոլոր տեսակի մանր ծաղիկ, վարդ, յասաման, բոլոր ծաղիկները ինձ գեղեցկություն են տալիս, բոլորն էլ դրախտից են եկել, սիրելիներս։ Ինչպես ես եմ վայելում, ցանկանում եմ, որ դուք էլ վայելեք։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հոլովակը, մաղթելով ձեզ եղեք առողջ և օրհնված։ Ձեզ հետ էր տիկին Մարինեի ընտանիքը։ Ցտեսություն։